ասենք թե ինքը հաղթել դրա համար եղան խոսա քննարկումներ որը կարելի է թողել ես իհարկե ասենք թե որ դա ոչ մի բան որ մենք դեմ էլ քվեարկենք մենք ասել Սարգսյանը անցնելու է դրա համար ես ազատ թողել եմ թող ամեն մարդ իր խղճի իր գաղափարի իր ժողովրդին հանրության պատասխան նախկինում Փաշինյանը քննադատել է նաև շատ ձեզ նշելով որ հարկերից եք խոսափում եւ այլն եւ այլն ուրեմն Նիկոլ Փաշինյանի ցավը տանեմ ասելա ստուգել են ու բոլորդ կարող եք լավ իմանալ 15 թվականին ամբողջ հարկային դաշտը մասկաներով, ավտոմատներով, իրենց ամեն ինչով մտնելով, դա թեկուս հյուրանոց կլներ, ռեստորան կլներ, տարուկի ստուգել են։ Դա Սարգսյանի քննադատության արդյունքում է։ Բայց դա ավարտեմ նոր։ Կուլտուրա չէ՞ պետք։ Շարունակեք, լավ։ Ընդրեմ։ Ու ամենակարևորը ստուգել են տարուկի։ Որևիցե մի բան չէին կարողացել գտնել, հայտարարեցին չկար։ Երբ որ ես սկսել եմ քաղաքականությամբ զբաղվել, լիարժեք բոլոր համակարգը լրի բաց դաշտում դրածա նույնը Կարեն Կարապետյանի օրոք Վարդան Հարությունյանի օրոք որ նա դնելով ստուգելով բոլոր իմ կարծիքները կարող է հարկային թղթերը վերցնել 8 ամսով ամեն հիմնարկությունում 15 օրը մեկ մարդ է փոխվել ստուգողները կարակ պահանջեք թող ցույց տան եւ ամենը 50 հոգով ուղարկելով ամեն ինչ Ծառուկյանը մաքուր է Ծառուկյանը ով ուզում է թող գա ստուգի ավել պակաս խոսակցությունները որ ասում են դուք ի՞նչ ճիշտ հասկացեք ումը պետք է ստուգեն չեն ստուգում այդ բոլորը մենք գիտենք որ այնպես որ դա այդ հարցը ես ձեմ օրինակում բան Սարգսյանում է բոլորին ամեն ինչ Սերսարքի եղբայրներին ես նորից եմ Պարոն Սարգսյան ես ձեր հարցերին պատասխան Պարոն Սարգսյան բոլորը պարտավոր են օրենքի առաջ պետք է լինի օրենք օրինականություն ամեն մարդ իր արածի համար պետք է պատասխան տա ուրիշ Պարոն Սարգսյան գրես որ Մոսկվայի գնացել սա կապ ուներ վարչապետի այս ընդվիճանի թե ոչ Ուրեմն ես ձեզ ասեմ, կապ ուներ, հազարավոր ասենք թե մարդիկ, իմ կուսակցական ընկերները, տարբեր ոլորտի ներկայացուցիչներ, աշխարհակաղակական շատ կենտրոններից, իմանալով Ծառուկյանի փորձը, հզորությունը, հարգանքը, ճանաչումը, կարողությունը, ժողովրդի կողմից ընդունելությունը, առաջարկումներ եղելա, բազմազան, ասեմ աշխարհակաղական տարբեր կենտրոններից, բայց Ծառուկյանը ասելով, որ սա իմ ժողովրդի երիտասարդության հաղթանակն է։ Փորձում էին համոզել ձեզ ստեղծել։ Ոչ մեկը ինձ փորձել են շատ, ինձ չեն կարողացել, ես ասել եմ իմ ժողովրդի հաղթանակն է եւ մենք պետք է այսօր ընդունենք ժողովրդի որոշումը, որ ես ասացի ժողովրդը ոնց կորոշի։ Հանրապետական։ Լավ, ցույց տվեք մի հատ ես խոսամ այդ։ Դե դուք ասեք